2016 թվականի փետրվար ամսվա 25-րդ լուսաբացը բացվեց բացենյակում բարի առավոտ ու ջեմ ողջույններ բոլոր նրանց, ովքեր ձմռան վերջին օրերը եւս անց են կացնում բացենյակում։ Ջերմություն ու սեր ենք մաղթում ողջ օրվա ընթացքում։ Բարելույս բոլոր նրանց, ովքեր հենց առավոտյան սկսել են մեզ հետ, բացենյակի հետ, ասում ենք բարելույս եւ մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն։ Եվ իհարկե արդեն կամաց-կամաց նորից էլի տոներ են մոտենալու, այնպես որ պատրաստեք հատկապես տղաներ, իսկ մենք այսօր կփորձենք այնպես անենք ես եւ Անահիտը, որ ձեր օրը մի փոքր տարբերվի մնացածից։ Այո, եւ ես ուզում եմ դատել այս պայմանը ողջունենք բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են համացանցի եւ առհասարակ ինտերնետ կոչվածի միջոցով, որովհետեւ ծրագրի առաջին հատվածում խոսելու ենք հենց այս ամենի բաղադրիչ հանդիսացող սոցիալական ցանցերի մասին, եւ որ ամենակարևորն է, պետք է նաեւ ողջույններ ուղարկենք հենց այս պայն բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են online հարթակում www.fortunatv.am։ Սա մեր online տիրույթն է եւ YouTube-ի մեր դիտում Fortuna 1TV։ 1TV, ես քեզ խոստացել եմ, չէ՞, որ պետք է դանդաղ ասեմ, որ լավ հիշես։ Այո, որպեսզի ես հիշում եմ արդեն, ուզեմ չուզեմ հիշում եմ, բայց կարող է լինել այնպեսի մի հերոստատող, ով արդեն այսպես չի ճանաչում քեզ, չգիտի որ դու արագ ես խոսում եւ կարող է այդ մարդը չհասցնել գրել կամ գրանցել, որպեսզի կարողանա հետո մեզ հետեւի YouTube-ում։ Իսկ մենք հետաքրքիր փաստեր ենք ներկայացնելու հենց համացանցի մասին եւ առհասարակ թե ինչքան մարդիկ են օգտվում, ոնց են օգտվում, ինչի համար են օգտվում, կամ առհասարակ դա մեզ պետք է թե չէ։ Եվ ներկայացնենք առաջինը։ Ներկայացնեմ։ Այո։ Այո, համաձայն ես։ Այո։ Քանի չեմ փոշմանել, այո։ Սիրելի հեռուստատեղներ, պարզվում է, որ սոցիալական ցանցերում հանգրիացվածների 15%-ը հենց այն օգտագործում է որպես վերահսկողության մեթոդ։ Այո, շատ լավ է, իսկ սոցիալական ցանցերի բնակիչների 37%-ը հրապարակում է ոչ ոքի չհետաքրքրող այսպես անձնական նկարներ կամ հոդվածներ կամ նյութեր, որոնք ոչ ոքի չեն էլ հետաքրքրում, պարզապես մարդիկ սիրում են ի ցույց դնել այդ ամեն ինչ։ Facebook-ը պարզում է արտոնագրել է իր օգտատերերին հետևելու համակարգ դեռևս 2011 թվականին։ Իսկ ասում են, որ սոցիալական ցանցերը նաև երկար ժամանակ անցկացնելուց հետո, երբ որ դու ավելի շատ ցանցեր կազմում ես համակարգչի դիմաց եւ առհասարակ հենց սոցիալական ցանցերում մարդկանց տեսահորիզոնը ավելի շատ այսպես փակվում է եւ մենք ախվածություն ենք ձեր վերում անիմաստ նամակներից, որոնք մեզ ընդհանրապես պետք չեն, կամ անիմաստ նորություններից, որոնք մեզ չեն էլ հետաքրքրում ու նույնիսկ չգիտենք դրանք իրականություն են թե ոչ։ Ասում եմ, որ բոլոր նրանք, ովքեր շատ ավելի հաճախ են օգտվում սոցիալական ցանցերից եւ չեն կարողանում ուղղակի դուրս գալ առողջ շրջապատ եւ շրջակա աշխարհից կտրվում են, նրանց մոտ ինքնասպանության հավանականությունն ավելի մեծ է, այսպես ցույց է տրվել հետազոտության կողմից։ Եվ նաև կա հետաքրքիր մի փաստ, ինչ հայտնվել է սոցիալական ցանցերը մեր կյանքում, պարզվում է, որ աշխարհում յուրաքանչյուր 5-րդ մարդ, այսպես 5-րդ զույգ կարելի ասել, հենց ծանոթացել են համացանցի միջոցով, իսկ Ամերիկայում յուրաքանչյուր 8-րդ զույգ ընտանիք է կազմում սոցիալական ցանցերից առաջացած այս ծանոթություններից հետո։ Ես ինչ հետաքրքիր փաստ եմ։ Facebook-ը 2011 թվականին գովազդի միջոցով աշխատել է ոչ ավել, ոչ պակաս 4.5 միլիարդ դոլար։ Այո, շատ լավ այն ժամանակ գնում էինք Սաբաբա էինք լինում ինչ որ մեկին, սրատեղն էինք ցույց տալի, նրատեղն էինք ցույց տալի, տեսնում էինք նկարներով, չէ՞, սպիտակ։ Իմանում էինք, ինչպես կասեր պապս, նրանց միլետը լավն է, թե ոչ։ Միլետը ի՞նչ է, Թաթուլջան։ Միլետը դա ցեղն է, նույն թե ինչ են նրանք, ինչպիսին են, այն նամերը շատ լավ է, ուրեմն նշանակում է աղջիկն է լավը դնել կամ տղան։ Մի խոսքով անցել են այդ ժամանակը։ Մտեք, միանգամից նայեք, տեսեք, հավանում եք, բայց մի հավատացեք նաև նկարներին, որովհետև ոչ բոլոր նկարներն են Photoshop-ի ենթարկված եւ կարող է բախվել իրականությանը եւ դաժան լինի, այսպես ցավոտ լինի իրականությունը։ Ինչևիցե շարժվենք առաջ, առաջարկենք մի բաժակ սուրճ վերցնեք կամ թեյ վերցնեք, այս ընթացքում ինչ կլսեք երաժշտություն, պատրաստեք եւ նորից գաք հեռուստացույցների մոտ, որպեսզի ինչ անենք։ Որպեսզի շարունակենք հետևել բացենյակին, որովհետեւ հետաքրքիր միանշանակ արխիվում է Թաթուլջան։ Այո, որպեսզի ասենք բարելույս։ Չէ, որպեսզի դե պետք է գամ բացենյակ, որ ասենք։ Հա, երաժշտություն արգել է հստակ։ Երաժշտություն արգել է հստակ։ Մենք շարունակում ենք աշխատել եթերում, սիրելի հեռուստատողներ, եւ այս պահին էլ շարունակում ենք խոսել հետաքրքրի մասին, ըստ դեպքում նաեւ այն ավելի հաճախ հետաքրքրում է երիտասարդությանը, բայց դա այնքան էլ այդպես չէ, պարզվում է, որովհետեւ հետազոտություններն անցկացվել եւ արդյունքներն այսպեսին են եղել, որ միջին տարիքը 30-ից հետո ավելի հաճախ է հայտնվում սոցիալական ցանցերում, թե ինչ նպատակներով արդեն
ամեն մեկի իր համար գիտի։ Պարզվում է, որ օրական յուրաքանչյուր օգտատեր իր էջը մտնում է ամենակիչը 2 անգամ։ Շատ լավ։ Իսկ յուրաքանչյուր օգտատեր միջինը 195, այսպես մարդ ունի իր ընկերների ցանկում։ Երեխաների 69% մոտ ծնողներ կան իրենց ընկերների ցանկում։ Դա նույնն է, որ ասում ենք դրուզիա դրուզի։ Եվ աշխարհի այսպես ամենաշատ, այսպես մեծ թերթերը, ովքեր մոտավորապես ունեցել են շատ մեծ տպականակներ, մի խոսքով չեմ էլ կարողանա թվեր ասել, բայց 25 ամենամեծ թերթերից 24-ը կորցրել են իրենց տպականակը սոցիալական ցանցերում նորությունների այսպես շատ լինելու պատճառով, որովհետև հիմնականում մարդիկ կարդում են ավելի շատ համացանցից, այլ գնեն թերթը կամ այսպես։ Այսինքն արդեն էլեկտրոնային մամուլը միանգամից անցել է առաջ։ Հայկելի հեռուստատողներ, դեռևս 2010 թվականին ամբողջ աշխարհի բնակության 96%-ը հայտնվեց սոցիալական ցանցերում։ Եվ հետաքրքիր փաստեր ռադիոյի հեռուստատեսության եւ համացանցի մասին, թե ինչպես նրանք կարողացան այսպես գրավել մարդկանց ինդուստրիան, ինչպես ստեղծվեց եւ 50 միլիոն քանակությամբ լսան հավաքելու համար ռադիոյից պահանջվեց մոտավորապես 38 տարի, հեռուստատեսության համար 13 տարի, իսկ համացանցի համար ընդամենը 4 տարի։ Ի դեպ, iPad-ը, հարգելի բարեկամներ, 50 միլիոն օգտատեր ձեռքբերեց ընդամենը 3 տարում։ Տեսեք ինչպեսի արագ ցուցանիշներ են գրանցում համացանցը ռադիոյից, ռադիոն ինձ թվում է ամենավերջին տեղում էր, որովհետև 38 տարի 50 միլիոն հավաքել է, բավականին մեծ թիվ է։ Սկսողը երևի չի էլ տեսել այդ 50 միլիոն։ Այո, հարգելի հեռուստատեղներ, իսկ ահա Ռուսաստանում օգտատերերը շաբաթական 6.6 ժամ են անցկացնում համացանցում 1307 H նայելով։ Եվ միջազգային այսպես կազմակերպությունների 80%-ն ունեն աշխատակիցներ սոցիալական ցանցերի։ Եվ զարմանալի է, բայց սոցիալական ցանցերում ամենաշատ նավելացվող մարդկանց խմբերի մեջ առաջին տեղը գրավում են հենց, ինչպես նշեցի խոսքի սկզբում, 55-ից 65 տարեկանները։ Իհարկե թիվը չնշեցի, բայց փաստորեն 30-ից հետո միջին տարիքն է, իսկ ամենաշատը հենց օգտվում են 55-ից 60 տարեկան կանայք։ Եվ 2009 թվականի այսպես թվականից հետո արդեն ավելի շատ Ամերիկայում հատկապես, երբ որ վիրտուալ աշխարհում այսպես ավելի շատ էլեկտրոնային նամակներ էին ուղարկվում որպես ինֆորմացիոն, այսպես տեղեկատվական միջոց, որպեսզի հաղորդեն ինչ-որ մի բան կամ ինչ-որ նյութեր տեղադրեն կամ նյութեր վերցնեն, իսկ հիմա ավելի շատ նույնը կատարում են ավելի շատ համացանցով, քան էլեկտրոնային տարբերակով։ Նույնիսկ կարելի ասել, որ նորից վիրտուալ աշխարհում, բայց համացանցը գերազանցել է էլեկտրոնային այսպես հասցեներին, որոնք այն ժամանակ ավելի դուալ է։ Եվ մասնավորապես այն սոցիալականը, որովհետև էլեկտրոնային post կոչվածը կարծես թե իսկապես ետեմողում եւ կան ցուցցանցերը։ Դա նույնն է, երբ որ էլեկտրոնային post-ը մտավ մեր post-երը կորան, այդպես էլ հիմա սովորական համացանցը ինձ տվում է կորցնում է էլեկտրոնային post-ը։ Դե ժամանակ առաջ է գնում եւ իր մեթոդները առաջ տանելով։ Մարդկանց 80%-ն ինձ սոցիալական ցանցի ընկերների կարծիքներին ավելի շատ են հավատում, քան իրական ընկերների։ Դե սայլ արդեն հարցը մյուս կողմն է։ Դե կարող են հենց իրական ընկերներ լինեն նաև համացանցի ընկերներ, չէ՞։ Դե իհարկե կարող է։ Ոմանց մոտ կարող է, ոմանց մոտ չի կարող։ Այս ինչ վիճակագրական տվյալներ են, տան։ Ուզում ես գնանք բարձենք այս ընթացքում։ Այո, ոչ վարսահարդարում, այո։ Չի թանգարի վարսահարդարումը մեզ հիմա, բայց ինչ հարաց մենք կանված ենք այստեղ, առաջարկում ենք ձեզ համար։ Մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, բացենակի տաղավարում ենք, ասում ենք բարելույս բոլոր նրանց, ովքեր ենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք հետաքրքիր փաստեր ներկայացնել, այս անգամ էլ ոչ թե համացանցի մասին, այլ մարդու մասին։ Մարդու մասին, այո։ Եվ առաջին ներկայացրում են հետաքրքրաշարժ մարդու մասին։ Այո, ինչ հետաքրքիր փաստեր կան, որոնց մասին ես թվում է, ես էլ չգիտեի, բայց իմացա։ Մի քանիսը կար, որ գիտեի, բայց մնացածը չգիտեի։ Եվ 4 տարեկան երեխան օրական 437 հարց կարող է տալ։ Ոչ թե կարող է տալ, այլ տալիս է։ Արդեն ֆիքսված է։ Մինչև 116 տարի ապրելու շանս 2 միլիոնից 1-ը ունի։ Մարդու ժպտալու ժամանակ նրա դեմքին մոտավորապես աշխատում են 17 մկա։ Դրամատիկ ավելի շատ են գույները խառնում, քան կանայք, եւ 10 անգամ։ Դե ես դա գիտեի։ Միանշանակ դրամատիկ գույները խառնում։ Խնդրում եմ ֆիքսեք, հարգելի տեսանացիներ, դա երկու անգամ ավելի շատ են թարթում աչքերը, քան տղամարդիկ։ Այո, այո։ Մենք դե գիտենք ինչպես կարելի է էներգիան խնայել։ Հարգելի հեռուստատեղներ, ամեն տարի մեղվի խայթոցից ավելի շատ մարդ է մահանում, քան օձի։ Այայայ, ես վախենում եմ մեղուների թափ։
Եվ մի բան, անայդ փորձել ես օրինակ լեզվով կպնել քո արմունկին։ Այսպես, այսպես։ Պարզել են, որ անհնար է լեզվով կպնել արմունկին։ Դե իհարկե կլինեն վիրտուոզներ, ովքեր կարող են անել, բայց հիմնականում չի լինում։ Ընդդրում եմ եթերում մի փորձի։ Այո։ Մարդ կարող է ցավ զգալ մարմնի այն հատվածում, որը կորցրել է, այս երևույթն անվանում են կարծեցյալ ցավ։ Ամենայն երիտասարդ ծնողներն աշխարում 8 եւ 9 տարեկան են եւ նրանք գտնվում են Չինաստանում։ Սա ինձ թվում է շատ վատ է։ Շիկահեր մարդկանց բեղերը ավելի արագ են աճում, քան սևահերներինը։ Այո։ Համաձայն։ Եվ փրստալ բաց աչքերով դա անհնար։ Ասեմ, արգելի բարեկամներ, Թաթուլը ընթացքում փորձում էր բաց աչքերով փրստալ, իսկապես հավատացիչ չէ, որ անհնար է։ Դե, ճիշտ ասած, հենց այդպես իրական չէր գալի փրստոցը, ես ձևացնում եի, թե փրստում եմ, բայց անպայման անգամ այդ դեպքում չէր հնարավոր։ Չի լինում։ Լավ, կփորձենք։ Մարդու մարմնում կա այնքան քանակությամբ յուղ, որն անհրաժեշտ է 7 կտոր օճառ պատրաստելու համար։ Քո որ մատքերն են ամենազգայուն։ Երևի բոլորը։ Իսկ պարզել են, որ ամենազգային մատը դա ցուցամատն է։ Կամ ճկույթը։ Առհասարակ կատասություն, որ կանանց մոտ ամենազգային մատը դա ճկույթն է, Թաթու, ճկույտիկը։ Դե դուք պետք է անպայման ինչ-որ մի բանով տարբերվեք, եթե նույնիսկ դա այդպես էլ չէ, դուք կպտնեք, որ ձեր ճկույթն է ամենազգայինը եւ այդպես էլ կմնա եւ կգրանցվի, բայց մենք խոսում ենք իրական, ռեալ փաստերից, որոնք իրականում գոյություն ունեն։ Եվ ինձ թվում է իրական ռեալներից մեկն էլ այն է, որ հենց հիմա մեր գործընկերուհին կմիանա մեզ։ Ռեալանին։ Ռեալանին։ Մնում եք մեզ հետ։ Անին, դու եթերում ես։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր գործընկերուհի Գայանեն արդեն մեր տաղավարում է, ասում ենք բարի լույս եւ բարի լույս։ Ողջույն, ողջույն, ողջույն։ Շատ լավ եմ։ Դուք ինչպե՞ս եք։ Այս շատ կարևոր հարցը շնորհակալություն, շատ լավ, նմանապես։ Եվ ինչ ենք այսօր, այսպես ինչ ենք ասելու մեր հեռուստատողին, ինչ բուժից, այսպես միջոցներ կամ չգիտեմ։ Այսօր բուժիչ միջոցների մասին չենք խոսի, բայց կխոսենք շատ օգտակար մթերքի մասին, կակաոյի մասին կխոսենք։ Վաո, այդքան։ Կակաոն իստում է բուժում է նաև։ Գուցե տրամադրություն է բուժում։ Շատ օգտակար է ոչ միայն բուժումը, այլ նաև ավելի է բուժում։ Այո։ Տեսնենք, ես ամեն առավոտ խմում եմ այսպես կակաո, տեսնենք ինչ է ինձ հետ լինելու։ Ահա, ես կասեմ նախապես, որ քեզ հետ թված աստղագուշակի մոտ տեսնենք ինչ է ինձ հետ լինելու։ Թերացավ եմ ընկնելու թե ոչ։ Ոչ, կարծում եմ չես ընկնի, բայց քո աշխատունակությունը եւ տոնուսը կբարձրանա եւ ամբողջ օրը դու եւ սրտանոթային համակարգի խնդիրներ չես ունենա համեմատաբար, եթե իհարկե ունես, եւ քո նյարդային համակարգը շատ ուժեղ կլինի։ Իսկ ես գիտեի, որ Արյան ճշտում է բարձրացնում ակակաոն։ Սրտանոթային համակարգի գործունեությունը լավացնում է։ Տեսնենք ինչ է։ Դեռևս 4000 տարի առաջ ժամանակակից Գվատեմալայի տարածքում աճեցվում էին կակաոյի ծառեր եւ կակաոյի ծառի այդ փոքրիկ պտուղների մեջի փոքրիկ մասերից ստանում են, իհարկե սպիտակ մասեր են, բայց չգիտես ինչու ստանում են շագանակագույն կակաոյի սերմեր մշակման են ենթարկվում եւ ստացվում է նաեւ շոկոլադի փոշի։ Ոչ միայն կակաո, այլև սիրելի շոկոլադի փոշի։ Հետո։ Հետագայում իհարկե ազտեկների մոտ հայտնաբերվել են այդ կակաոյի պտուղները եւ տեսել են, թե ինչքան օգտակար է եւ շատ իմիջայլոց թանկարժեք է եղել։ Դրանից հետո ազտեկներից վերցրել են նվաճումների ժամանակ եւ արդեն 28 երկրում մշակման է ենթարկվում եւ աճեցվում է։ Սակայն վայրի տեսակով կակաո այլևս չի հանդիպում ամբողջ երկրագնդի վրա։ Արդեն մշակովի է։ Վերջացա։ Չվերջացա, վայրի տեսակն է ընդամենը վերջացել, սակայն ավելի մշակված տարբերակ։ Ավելի հարգի տեսակն է։ Ավելի հարգի։ Այո, միջայլոց, երբ որ ազտեկների տարածքները նվաճում էին, այդ ժամանակ նրանք տեսել են, թե ինչպես են նրանք շոկոլադը ըմպելիքը օգտագործել եւ մտածել են, որ կարելի է ամեն դեպքում նրանց ըմպելիքը ոչ միայն տարածքը, այլ նաև ըմպելիքը վերցնել, նվաճել, եւ շոկոլադը կոչվում էր դառը ջուր։
Իսկ ինչու դարը, որովհետև ոչ մեղր էին օգտագործում նրա մեջ, ոչ շաքար էին օգտագործում, այլ պղպեղ եւ վանիլ։ Այնպիսով, այսպիսով հետաքրքիր։ Ավելի են դարձնում իսկապես։ Ահա թե որտեղից էի հայտիկ։ Այո, իսկ հետագայում նաև կարողացել են ամբողջ Եվրոպայով տարածել այն, մոտավորապես 17-18-րդ դարերում, իսկ 19-րդ դարում արդեն մեծ տարածում է գտել սպիտակ շոկոլադը, կաթնային շոկոլադը, այո, կարողացել են նաև դրա ճարը գտնել, այսպես ասած, եւ հայտնաբերել են, դրանից հետո էլ իհարկե ամբողջ աշխարհով տարածվել է։ Ես կարծում եմ, որ այո, ամբողջ աշխարհում պետք է որ տարածված լինի։ Շատ հրաշալի է, որովհետև թե սիրտը շոկոլադ ուզեց։ Ինքնալս ես կուզենայի մի փոքր ավելացում անեմ։ Մենք անպայման կհամտեսենք շնորհակալություն։ Ես քեզի համեստեցին Տաթուլա, շատ համեստես է։ Ահա։ Ես կցանկանում եմ։ Չէ, հիմա մի հանի, մենք հետո անպայման։ Ավելացում եմ անում։ Այն շատ ունևոր մարդկանց այսպես ասած մոտ է եղել, այո, որովհետև ըմպելիքը եւ ուտելիքը, որոնք պատրաստված էին շոկոլադից եւ կակաոից, համարվում էին շատ, շատ թանկ, եւ միստրուկին 100 կակաոյի սերմով էին փոխարինում, պատկերացնում եք, այդպիսով պետք է հասկանալ, որ բնակիչները այնտեղի միայն ունևորներն են օգտագործել։ Այո, իսկ եթե դուք ուզում եք այսպիսի մեքսիկական սնունդը, ճակերտավոր ասած, իրենց համար մեքսիկական սնունդ օգտագործել եւ հասկանալ, թե ազտեկները այդ ժամանակ ինչ էին զգում, կարելի է առաջարկել մի բաղադրատոմս վերցնում եք 50 գրամ շոկոլադը, կացայի մեջ մի փոքր հալացնում եք, ավելացնում եք 150 գրամ կաթ եւ 3 անգամ այսպես գազօջախին եք դնում, թող եփի, մի քիչ վերցնում եք, մի հատ եք դնում, երրորդ անգամը եւ խառնում եք, պատրաստ է։ Այս թվաց բանա պետք է։ Այո, ինչ գան են մեր համար պատրաստի։ Այո, այո, հաճույք կհանի, չէ՞ այն։ Կակաոն, իսկ մենք կընդմիջվենք ինչ որ մի բանով։ Այո, ինչ որ մի բանով։ Եկեք կհամտեսենք այն բանով։ Դա համբերություն ունեցի, այս աղջիկ արդեն վատ է զգում, որտեվ հեռուստադիտողների համար չի բավականացնի, բայց մենք կկիսենք։ Դուք տպավորությունները կկիսեք։ Տպավորությունը։ Նկարիցն մենք շտապենք շոկոլադ։ Դες նույնպես։ Հիմա չթաթի։ Բացենյակ շարունակում աշխատել եթերում, հյուրասրահը բացված է եւ դուք տեսնում եք, թե որքան հարուստ է այս պահին հյուրասրահ եւ Բացենյակի տաղավար, հարգելի հեռուստատողներ, մեզ մոտ միանշանակ հյուր կա եւ միանշանակ այս հյուրը կապ ունի այս արվեստի հետ։ Նկարիչ Դավիթ Մանուկյանը Բացենյակում, բարի առավոտ։ Բարեցեք։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Հասցրել եք առավոտ ինչ որ վրցնի հետ շփում ունենալ, հետո նոր գալ, թե՞։ Ճիշտ ասած, չէ, վերջի ժամանակները շատ շուտ եմ արթնանում, չնայած որ չեմ աշխատում առավոտեց, այսօր չեմ հասցրել, շտապել եմ, որ գամ ձեզ հյուր։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Եվ կա արդյոք մի հետաքրքիր այսպիսի բան, օրինակ երազ տեսնեք գիշերը, ինչ-որ մի բան տեսնեք հենց երազում կամ հենց գիշեր ինչ-որ մի բան լինի և առավոտյան այսպես ոգևորված սկսեք ինչ-որ բան։ Իհարկե եղել է, միանշանակ եղել է, անցած մեր հանդիպմանը ես, եթե կհիշեք, ես այդ նկարի պատմությունը պատմեցի ձեզ, բայց դրանից հետո այդպիսի դեպք չի պատահել։ Վերջին ժամանակներս աշխատում եմ հիմնականում դուրս գալ բնություն, կենթանի մարմիններից վերցնել իմ նյութը հիմնական, ու էտյուդային եղանակով։ Բարձր։ Մենք տեսնում ենք նաև եւ մեր տաղավարում էլ, այ այս կենտրոնական հատվածում դրված նկար ամենանորն է, եթե հա, վերջին աշխատանքներից է։ Առհասարակ եթե փորձենք ամփոփել 2015-ը գալով դեպի վերջինն աշխատանքները, ինչպիսին էր նախ 2015-ը, հետո նաև վերջին գործերից խոսենք։ Ճիշտ ասած 15-ը զիջում էր 14-ին, մոտ ամենալեցուն ժամանակաշրջանը դա 14 տիվն է եղել։ Սկսենք նրանից, որ երեկան հատական ցուցահանդես եմ ունեցել 14-ին, չգիտեմ, մի այլ ոգևորություն ունեի այդ ժամանակ, 15-ը մի քիչ զիջեց ստեղծագործական առումով, 16-ը չեմ կարող ասել վատն է սկսվել, փորփրումներ կան,
Վատ չի սկսվել ստեղծագործական արձով։ Իսկան պլաններ արդեն այս նկարները ցուցադրել արդեն նաև արտասահմանում, երկրի սահմաններից դուրս։ Վերջին մի տարվա ընթացքում ճիշտ ասած 3 անգամ մտադրվել եմ ցուցահանդես անեմ, բայց չգիտեմ ինչի վերջի պահին զգացել եմ, որ դեռ ժամանակը չի, դեռ սպասում եմ, դեռ ինձ չի բավարարում իմ արածները։ Մեծ հավանականությամբ 16-ին կբացեմ ցուցահանդես։ Այո, հուսանք հենց այդպես էլ կլինի 16 թվականը, այսպես կլորթիվ, և կներկայացնենք նաև արտասահմանում։ Բայց տեսնում ենք, որ ձեր այս վերջին նկարը տարբերվում է գույնային առումներով մնացածից։ Այ ինչը ավելի շատ ինչու՞ փոխվել է գունապնակը։ Գունապնակը չի փոխվել, ինձ թվում է հայացքներն են։ Դեմ մարդն այնպիսին է, որ ժամանակի ընթացքում փոխվում են, դա տրամադրություն է, հոգեվիճակ, միգուցե նշանակություն ունի այդտեղ տարիքը։ Վերջին հատվածում ինձ ավելի շատ ավելի վառ գույներն են հետաքրքրում ու ոգի հարազատեն։ Չգիտեմ գնալով ինչ արդյունք կունենանք, ամենայն դեպս գնալով դեպի վառն ենք գնում։ Շատ ավելի լավ։ Ես ուզում եմ նաև խոսենք ոչ միայն այն, թե ինչպիսին էր, ինչով էր զիջում 2015-ը, ինձ ձեզ համար կոնկրետ կար ինչ-որ մի փաստ, որ ձեզ հետ բերեցիք նաև 2016, գուցե դա հենց նաև ձգտումներից են, որ 2015-ին չհասցրեցիք, թե հենց անհատական ցուցահանդեսը դրա օրինակն է։ Հենց անհատական ցուցահանդեսը հենց այդ վառ օրինակն է, որ անցած տարի չհասցրեցի, այս տարի կյանքի կկոչենք։ Իսկ 2015-ի ընթացքում չեղան այլ ցուցահանդեսներ արդյոք, որ ոչ թե անհատական էր, այլ նգուցե նաև մասնակցել։ Ռուսաստանում մասնակցեցի, փոքր իր մասշտաբով, փոքր ֆորմատի ցուցահանդեսեր, բայց ունեցել եմ, Ռուսաստանում եմ ունեցել, Ֆանաձորում եմ ունեցել, բայց ոչ անհատական։ Եվ մեր լորվա բնաշխարում և վար հասարակ, քանի որ նաև Հայաստանի սահմաններից դուրս եք ցուցադրել ձեր գործերը, ինչ խնդիրներ կան, որոնց հիմնականում բախվում են երիտասարդ և վար հասարակ նկարիչները։ Գիտեք ինչպես, խնդիրներ, որ նայենք երևի թե չհասցնենք ոչ մի գործ անել, խնդիրներ միշտ կան։ Իսկ ո՞ր հիմնական խնդիրը, դա ամեն մեկիս մեջ է։ Եթե ցանկություն լինի, բոլոր պարագաներում երկ գտնենք և կհասնենք մեր նպատակներին, բայց խնդիրներ, որոշակի խնդիրների հանդիպում ենք իհարկե, նյութի խնդիրը, չգիտեմ, բայց այդպիսի մեծ խնդիր, որ ինչ-որ խոչընդոտ հանդիսանա երիտասարդ նկարիչին, ինձ թվում է չկա։ Այսինքն ցանկության դեպքում, եթե նյութի խնդիր կա, ամենայն դեպս գոյություն ունի թուղթ և մատիտ, ամենապրակտիկ միջոցը նկարելու առանց ծախսի, Հեշտությամբ եք բաժանվում նկարներից վաճառքի, վաճառում են արդյոք դեր նկարները, վաճառում եք։ Ճիշտ ասած վերջին շրջանում նվազել է, չգիտեմ ինչից է կախված, կապված, բոլոր նկարիչներին են դժգոհում։ Նկարից բաժանվել է, իհարկե դա մի քիչ ծանր պրոցես է, երևի թե ավելի շատ նվիրում եմ, քան վաճառում, իսկ եթե նվիրում եմ, դա իհարկե իմ ցանկությամբ է լինում, ավելի հեշտ է ստացվում, քանի որ գիտես ում ես նվիրում, դա ինչ-որ արժեք կներկայացնի մարդկանց մոտ, կամ գիտեք ում եք տալիս ես, իսկ լինում են պատվերներ, օրինակ, որ պատվիրեն և այսպես ստանդարտների մեջ լինի և ավելի չթողնեն, որպեսզի դուք ավելի շատ ստեղծագործեք, այլ պարզապես հենց պատվեր կատարեք։ Լինում են այդպիսի պատվերներ, որը դա խանգարում է, ես ընդհանրապես եթե պատվերով եմ նկարում, այդ շրջանակների մեջ ինձ վատ եմ ազգում, նույնիսկ նկարն ավարտելուց հետո ինձ վատ եմ ազգում, քանի որ դա իմ տեսակը չեմ ես ստանում։ Մոսկվայից ունեի պատվիրատու, ու բավականաչափ նկարներ գնեց ինձանից, վերջինը մի քանի ամիս առաջ է գնել, նա հենց իմ աշխատանքներն էր ուզում գնել, նա խորոք պատվիրում էր, ասում էր, դու ինչ կուզես, էն էլ կնկարես։ Մի բան նկարի գնելու։ Հա, դա ինձ մեծ սահմաններ էր տալիս, ես աշխատում եմ այնպես, ինչպես ինձ համար կնկարեի։ Այսինքն չեք սիրում, եւ որ դնում ստեղծագործական համուսան նաեւ ես դեպքում որևէ փակագծի համար, դա ճիշտ չէ։ Ամենաերկար նկարը ինչքան ժամանակ է ձեզնից պահանջել։ Ընդհանրապես ես արագ եմ նկարում, այս բոլոր աշխատանքներն երևի 2-3 ժամ, երևի միակ նկարը, որ մի քիչ շատ եմ աշխատել, հա, դե իմը մի քիչ ազատ ստեղծագործ էտյուդային վիճակ է իմ մոտ, այսինքն ես դուրս եմ գալիս օրվա տակ հատվածը, 2-3 ժամով ուղղակի վայելում, նկարում,
դա երևի արվեստանոցի բացակայությունն է, որ հիմա այս պահին չունեմ, այսինքն ժամանակ չեմ տրամադրում արվեստանոցում երկարատև աշխատանք կատարելու, հենց երևի հենց պատճառը դա է։ Այո։ Եվ մի հարց այսպեսին, այ ինչքան տարի է արդեն, որ դուք սկսել եք նկարել։ Ճիշտ ասած, այնքան վաղ է, որ ես նույնիսկ չեմ հիշում, թե ինչքան ժամանակ է, որ սկսել եմ, շատ վաղ հասակից, նախադպրոցական տարիքից, նույնիսկ վերջերս մայրիկս հանեց իմ 4-5 տարեկան հասակի աշխատանքները, որը խնամքով պահել էր, ես այսքան տարի չէի տեսել, դա գիտեք ինչ տպավորություն էր, այդ նկարների բացակայությամբ եմ ես մեծացել, այսինքն ես անընդհատ չեմ տեսել, բայց այս տարիքում նայելով ես այդ հարազատ բանը զգացի, ես դա ինձ ծանոթ, դա հենց նույն երազի հետ կարենք համեմատենք, որ մեր տեսակն, այսինքն մենք դաստիարակվել ենք հենց նույն նկարների ոգով։ Իհարկե նրանք իրանցից տենց մեծ աշխատանք չեն ներկայացնում, բայց մեծ կարոտ ներշնչեց։ Իսկ այս նկարելու ցանկությունը կամ տաղանդը, որը դուք ունեք, դա ժառանգաբար է ձեզ մոտ կամ ընտանիքում նկարող ունեք դուք։ Նախ ասեմ, որ ես ինձ չեմ համարում տաղան, որպես այդպիսին, ավելի շատ երևի ես սիրահար եմ այս գործին, դրան համատեղ երևի մի փոքր ճանասիրաբար եմ վերաբարվել, որ որոշակի արդյունք եմ ասել, բայց ես չեմ համարում ինձ տաղանդ։ Դուք մի համարեք, մենք մենք կհամարենք։ Կարծում եմ դա արդեն որոշակի օրեն նաև շնորհի հենց ձևն է արտահայտնել։ Բացառված գույն ունեք գունապնակում։ Չէ, չունեմ, ես ազատ եմ ներկապնակի հետ, ոչ մի այդպիսի արգելք չունեմ, այսինքն ազատ եմ։ Իսկ խորհուրդների առումով, քննադատության առումով, ով է առաջին դիտողը, հա, ձեր առաջին նկարում եք առաջինը ցույց տալիս։ Քանի որ ես ժամանակ առ ժամանակ բացակայում եմ տենից, անընդհատ իմ այդ առաջի այդ պահը միշտ տարբեր մարդիկ են լինում, համենայն դեպս ես ունեմ իմ սկզբունքները ու աշխատում եմ նենց, որ դա ինձ հաճելի լինի, առաջին հերթին, դա ինձ դուր գա, այսինքն ամեն մարդ պետք է իր տեսակին համապատասխան ստեղծագործի, իսկ այն մնացածը դա արդեն ավելի շատ կարծիքի է նման, որ մարդիկ կարող են սխալվել կամ ճիշտ լինել, համենայն դեպս եթե լինում են գրագետ խորհուրդներ, իհարկե ընդունում եմ։ Այ մենք նայում ենք ձեր նկարներին եւ հիմնականում բոլորը բնապատկերներ են կամ առարկաներ են, այ կա մտադրություն նաեւ նկարել դիմանկարներ կամ այլաբանորեն մարդու ներկայացնելու այսպես մի ճյուղ, ուրեմն կամ ունենք նկարներ, որոնց մասին մենք չգիտենք։ Ամառներ ես ծովափնյակ քաղաքներ եմ գնում ու այնտեղ դիմանկարով եմ զբաղվում, կես ժամ 40 րոպե տևացող նկարներ յուղաներկով թղթի վրա, պատվերով աշխատանքներ, բայց հիմնականում ամառը ես դրանով եմ փող աշխատում, վաստակում, հիմնական մասը այնտեղ եմ անում դիմանկարներ։ Այսինքն այն ամենանից չի բացառվում նաև ձեզ։ Չէ, շատ լավ։ Կան որ ռեժիսորը հուշում է, որ ժամանակահատված մոտենում է ավարտին, իհարկե տակտիկեր խոսել, մաղթում ենք, որ 2016-ին անպայման ձեր սպասելիքներն արթանան, ավելի շատ նկարներ ծնվեն եւ ցուցահանդեսն էլ անհատական իր նպատակին հասցնեք։ Շնորհակալ եմ։ Եվ եթե ինչ-որ ողջունի խոսք ունեք հղելու կամ մաղթելու, ընդհանրապես եթե ձերն է կարող ողջունել։ Ողջունում եմ բոլորին, բոլոր հեռուստադիտողներին, բոլոր ընկերներիս, երևի այդքանը։ Շնորհակալ։ Հայկեր հեռուստադիտողներ, Դավիթ Մանուկյանը բացենյակի տաղավարում, մենք իհարկե դժվարությամբ կհրաժարվենք այս նկարներից, բայց մնացեք մեզ հետ, բացենյակ շանակում է աշխատել, կհանդիպենք։Սիրելի հեռուստադիտողներ, արդեն շատ քիչ է մնացել, մոտավորապես քանի օր է մնացել, որպեսզի արդեն գարուն լինի, հա՞։ Այսօր ամսի քանիսն էր, 25-ը, 4 օր։ 4 օր։ 4 օրից արդեն գարուն է։ Վերջին 5 շաբթին է ձմռան։ Ահա։ Ուրա։ Եվ քանի որ ձմռանից հետո մեր մարմինը ավելի շատ այսպես հյուսված է լինում, որովհետև այն բանջարեղենները, որոնք մենք պահածոյացված կամ սարեցված վիճակում ուտում ենք, ապա նրանց վիտամինները այսպես քիչ թե շատ արդեն կորցրած են լինում իրենց ունակությունները, եւ այդ իսկ պատճառով դա պարզապես տեսողական կամ ստամոքսին մեր խափելու մի ձև է, որ տեսեք մենք բանջարեղեն ենք ուտում, եւ ինչ են խորտալիս մեր մարդիկ
գիտնականները, ովքեր այո, ովքեր հետազոտություն են կատարել եւ ինչպես կարելի է էներգիան նորից վերադարձնել նույն տեղում։ Եվ ինչ պետք է անենք, մենք պետք է անպայման մեր սննդակարգում ընդունենք ձմռանից հետո իհարկե շատ բանջարեղեններ, մրգեր, յուղոտ մսեր եւ սննդարար հացահատիկներով, հացերով, մրգերով եւ այսպես բանջարեղեններով լիք սնունդ, որպեսզի մեր վիտամինները նորից վերականգնվեն եւ մեր օրգանիզմը կարողանա մինչեւ ձմեռ նորից ձգել եւ այնքան պաշար հավաքել, որպեսզի նորից ձմեռնահան լինենք։ Փաստորեն, այստեղ ինչ համատական է տարվում արկելի հերթատողներ, օրգանիզմ, յուրաքանչյուր օրգանիզմ ձմռանը հանգստի կարիք ունի։ Հանգստի կարիք ոչ թե ուղղակի բարիզբունի իմաստով հանգստանալու համար, այլ ասում են, որ իսկապես հոգնում է, ծերանում է եւ դրա համար պետք է օրգանիզմի երիտասարդացնել։ Իսկ այս ամենը գնալով դեպի կարոն ավելի նկատելի է դառնում։ Թաթուլն իր խոսքի մեջ իհարկե նշեց, որ ձմռան ավելի շատ պետք է օգտագործել միրգ բանջարեղեն, բայց դա այնքան օգտակար չի կարող լինել, որքան որ հենց սեզոնին, ինչպես գիտենք։ Բայց պարզվում է, որ սառեցած բանջարեղեններն իսկապես կարող են վիտամինային հզոր պաշար հանդիսանալ եւ ուղղակի վերականգնել այն վիտամինային կորցրած քանակությունը, որը ձմեռը ձեզնից կողացել տարերը։ Եվ այսպես պետք է հատկապես գարնան ընդառաջ օգտագործել մի շարք վիտամիններ, կ, ց, դ վիտամինների մասն է խոսք գնում։ Եթե օրգանիզմին անհրաժեշտ է Ա և Կ վիտամինային պաշարը, ապա կերեք բրոկոլի, բրուսելյան կաղամ, գազար և կանաչ ոլոր անպայման։ Ց վիտամինի դեպքում եւս կարող եք օգտագործել բրոկոլի, ինչպես նաեւ բրուսելյան կաղամբ, իսկ ահա վիտամին D-ի պակասության դեպքում միանշանակ պետք է շատ քանակությամբ սունկ ուտել։ Կարևոր է նաեւ հիշել, որ սթրեսը մարմնին թույլ չի տալիս վիտամիններ կլանել, այդ իսկ պատճառով պահպանել է պետք հանգիստ եւ իհարկե ուտել ոչ չշտապելով։ Այսինքն հասկանալով։ Այո, հասկանալով։ Հացով կերեք։ Հացով կերեք բանջարեղեն։ Այո։ Շատ լավ, ինձ թվում է լավ միջոց է, որովհետև իրոք արդեն կամած-կամած մոտենում է սեզոնային նաև մրգերի խոսքով կներեք, շատ եմ ասում կամած-կամած, որովհետև դեռ ահագին ժամանակ դեռ կա, որպեսզի սեզոնային մրգերը լինեն, բայց հոգեպես տրամադրվելու համար իրոք շատ քիչ է մնացել։ Դնես կանաչեղենն արդեն կամած հայտնվում է իսկապես, եւ քայլի սնդակարգում արդեն շատ բաներ կան, ինձ թվում է ողջ տարվա ընթացքում, բայց իրական այն հողին այն բնականը դեռ պակասում է։ Շատ տխուր ասացի, շատ։ Արի մի տեղ ստատիկի դերատոմսը ասում է, մենք խոսենք դեռևս թե այլ ինչ գեղեցիկ ճիշտ սնդակարգ պետք է օգտագործել, բայց այս պահին տեսնենք ինչ առաջարկում ռեժիսորը, այնուհետև ստատիկի դերատոմսում կհանդիպենք 6 կադրի առաջարկում։ Ժամանակն է, որ ողջունենք բոլոր տատիկներին, նրանց մաղթենք իհարկե առողջություն, եւ առհասարակ կանաչեղենը մեր օրգանիզմում շատ կարեւոր է եւ հատկապես սրտանոթային հիվանդություններով ֆոտարապող մարդկանց խորթ է տալի ընտրվում ուտել հենց կանաչեղեն եւ բանջարեղեն մասնավորապես նաեւ։ Հարգելի հեռուստատիտողներ, մենք այսօր խոսելու ենք ոմանց համար այն մեծամասնությունը մարդկանց չի սիրում այս տեսակը, մաղադանոսի մասն է խոսքը գնում, բայց փաստերը պարզում են, որ իսկապես մաղադանոսը շատ ավելի օգտակար է որպես համեմունք ոչ միայն, այլ նաև ուղղակի որպես ընդդակարգում շատ կարևոր վիտամինային պաշար ունեցող բույս, շատ կարևոր է եւ պետք է անպայման ունենալ յուրաքանչյուր անգամ սեղան նստելիս առաջ։ Այնպես որ այսօր կխոսենք տատիկի դեղատոմսում մաղադանոսի մասին, եւ ամենաշատ օգտագործվող համեմունքներից մեկն է, եւ այն ոչ միայն գեղեցիկ ու առողջ կարող է թողել ձեզ, այլ նաեւ ուղղակի երիտասարդացնող հատկություններ ունի, եւ մասնավորապես նրանց, ովքեր մաշկի հետ կապված խնդիրներ ունեն, խորհուրդ է տրվում հաճախ օգտագործել մաղադանոս։ Մաղադանոսը կարելի է իհարկե գտնել տարվա բոլոր եղանակների, ինչպես Թաթուլն նշեց, նաեւ մնացած այլ բանջարեղենները ջերմոցային տարբերակով, այնպես որ դուք հաճախ պահեք ձեր սառնարանում մաղադանոս, որովհետև այն իսկապես շատ հարուստ է վիտամիններով։ Քչերը գիտեն, որ մաղադանոսը բույս է, որն ունի հսկական քանակությամբ սննդարար նյութեր ու բուժիչ հատկություններ։ Թե ինչ հատկություններ ունի, մի քանիսը Թաթուլը կներկայացնի, որից հետո ես եւս կխոսեմ այդ հատկությունները։ Քանի որ ես այդքան էլ տեղեկացված չեմ մաղադանոսի այսպես օգտակարություններից եւ նրա բուժիչ հատկություններից, ես կընթերցեմ սիրով ձեզ համար այն, ինչը մեզ ներկայացրել են մեր հետազոտողները եւ իհարկե մեր տատիկի դեղատոմսում։ Եվ մաղադոսը բնակվում է մեծ քանակությամբ յուղեր,
ֆլավոիդներ եւ վիտամիններ, ինչպիսիք են նաեւ վիտամին C-ն եւ A-ն։ Հետազոտություններից մեկի արդյունքում պարզվել է, որ մաղանդանոսը բարձրացնում է արյան հակաօքսիդանտ կարողությունը, ինչ օգնում է արյանը պայքարել այսպես ազատ ռադիկալների դեմ, ինչպես նաեւ նվազեցնում է քաղցկեղի առաջացման ռիսկը։ Ուրիշ յուղերը, որոնք պարունակում են մաղանդանոս, ունեն նաեւ հակաօքսիդանտ ազդեցություն, այնպես որ մաղանդանոսը կարելի ասել շատ մեծ դեր է կատարում, հատկապես արյան այսպես ռակի ռիսկի դեմ է, հա, պայքարում քաղցկեղի դեմ է պայքարում։ Մաղանդանոսը նաև պաշտպանում է սիրտը եւ արյունատարանոթներ, այն պարունակում է ֆոլատթուներ, որոնք անհրաժեշտ են սրտի եւ արյան զարկերակային անոթներին։ Հետազոտությունը անցկացվել հարգելի հեռուստադիտողներ եւ այն մարդիկ, ովքեր որ սրտի կաթված են տարել, ապա նրանք առհասարակ իրենց ընդակարգից բացառած են եղել հենց մաղանդանոսը։ Իսկ նրանք, ովքեր ունեն որոշակի խնդիրներ սրտանոթային համակարգի հետ կապված, օգտագործելով մաղանդանոս, հաճախ այդ սրտանոթային համակարգը իրենց զգացնել չի տալիս եւ երբեմն նաեւ զերծանում որոշակի հզոր խնդիրներից։ Պարզում են նաեւ, որ ոչ որքան էլ որ տարօրինակ է, մաղանդանոսը շատ կարեւոր է հատկապես այն տարածաշրջաններում, որտեղ սեզոնը թույլ է տալիս, որպեսզի մի շարք մկանային հիվանդություններ, ինչպես նաեւ ռամատիզմ, այս գործոնները լինեն, այնպես որ եթե խոնավ վայրում եք ապրում, խոնավություն եք անընդհատ զգում ձեր մարմնում, հաճախ օգտագործեք մաղանդանոս, որովհետեւ այն կարողանում է կլանել եւ օրգանիզմը պահում է ձիգ առանցքական ուժեղ։ Դա մաղանդանոս Ջոն, համառացել էի, որ դու գովազդային գործակալություն ունես։ Մի հապաղիր մաղանդանոսիր։ Իսկ մենք տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը, որից հետո որտեղ ենք լինելու իհարկե։ Բաց սենյակի տաղավարում։ Եվ ինչ ենք ասելու։ Բարելույս։ Ելի բարեկամներ, մենք եթերում ենք, ուջոն ողջունել բոլոր նրանց, ովքեր այս պահին միացան Ֆորտունա մարզային հարստանկերությանը, եթերում բաց սենյակն է եւ բաց սենյակ Գումել վերջին հատվածն է, մենք պետք է մի քանի հետաքրքիր մտքեր արտա։ Ինչպես Թաթուլ։ Ասացի բացենյա գումը, ես հիշեցի, որ կարող եմ մի գում դուրխում ես, անուշ լինի։ Եվ պետք է ներկայացնենք Ջոն Իրվինգի հետաքրքիր մտքերից, իհարկե նա ամերիկացի գրող է եւ սցենարիստ, թե ինչպես հետաքրքիր մտքեր ենք այսօր առանձնացրել, եւ առաջինը ասեմ ես, թե դու։ Դու։ Լավ։ Նրանք միմյանց երբեք չեն կարող հոգնեցնել, որովհետեւ նրանք իրար անգամ չեն լսում։ Իսկ կա չէ, այսպես մի բան, ասում է կյանքը ներկայացում է մենք դերասան, բայց ինքը սմարտն էլ ասում է, որ կյանքը ներկայացում չէ, կյանքը իմպրովիզ է։ Երկինքը հոյնել են հատուկ երեխաների համար, մտածեց Ռուտը միայն նրա համար, որ կարողանան ասել քո հայրը այժմ երկնքում է։ Այո։ Ստեղծություն։ Ստել քեզ համար տհաճ մարդկանց հրաշալի զգացողություն, ես թվում է սա իրոք ճիշտ է։ Նա կարդում էր Սիրիավեպեր, որովհետև գտնում էր այնտեղ մարդկային բնույթի լավագույն դրսևորումը։ Իսկապես երջանիկին է կարող խելագարության հասցնել յուրաքանչյուր տղամարդու եւ իհարկե ամեն երկրորդ կնոջ։ Սա մի քիչ պարադոքսալ է կամ էլ չի հանդիպում հայկական իրականության մեջ, կամ պարզապես հանդիպում մենք դրա մասին չգիտենք, բայց իսկական երջանիկին է կարող խելագարության հասցնել յուրաքանչյուր տղամարդու, սա այդ կարելի է համաձայնվել։ Եվ հաջորդը, եթե դու զոհ ես, ապա ողջ աշխարհը կարող է քեզ օգտագործել իր նպատակների համար։ Եթե դու զոհ ես, ես հասկացա, եթե դու դզող ես, այսպես։ Դրամաբանական շնորհակալություն։ Դու դզող ես, այո։ Իրական կյանքը ողբերգական է եւ նրանց համար, ովքեր մտածում են, եւ նրանց համար, ովքեր զգում են, այն զվարճալի է միայն հաջողակների համար։ Իսկ ահա գրաքննադատ գիտնական ու հոգեբան, ինչպես նաև իտալացի գրող Ումբերտո Էկոն այսպիսի միտքի արտահայտել, ոչինչ այնքան չի ոգևորում վախկոտներին, ինչպես այլ մարդու վախկոտությունը։ Այո, դա հենց տիպիկ մեր հայկականն է։ Եվ ծիծաղել մի ծիծաղ։ Իտալացիները մոտ են հայերին գնալես։ Եվ մի ծիծաղ իր քեզ նմանների վրա, մի ծիծաղ նրանց վրա, ում չես կարող սիրել, այլ վախեցիր նրանցից։ Բայց մենք հայկական այսպես ավյունով լինելով մենք ինչու՞ ինչ պետք է վախենանք, մենք չենք վախեցել եւ մինչեւ հիմա կանք հայնական այսպես ոգով ենք ավարտում այսօրվա մեր հաղորդումը, հայելի հեռուստադիտողներ, կամաց-կամաց մոտեցանք, ավել ճիշտ արդեն մոտեցել ենք, պարզապես երկարացնում ենք, եթեր ենք լցնում եւ ասում ենք հաջողություն, շնորհակալություն ձեր ընտրության համար, որ օրը կիսեցիք Բացենյակի հետ եւ մասնավորապես Թաթուլի եւ Անահիտի եւ մեր ռեժիսոր Արտակի հետ, ով աշխատում է միշտ ձեզ համար, բայց չի երևում մեկնաբանությունը։ Եվ ողջունենք նաև բոլոր նրանց, ովքեր այս պահին շարունակեն հետևել մարզային աշխատանքին։ Մենք ձեզ մաղթում ենք հաճելի օր, կհանդիպենք արդեն գարնան, այն բոլորին մաղթում ենք բարձր տրամադրություն, ասում ժպտացեք լայն ու հիշեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Մինչ նոր հանդիպում, հաջողություն։